Բարև ձեզ, եթերում ազատ լուրերն է, ես Լուսինե Զարայլյանն եմ։ Հանրապետության նախագահը հրաժարականի դիմում նորենց դրությամբ սահմանված կարգով հրապարակելուց հետո մեկ շաբաթվա ընթացքում հետ չի վերցրել։ Դա նշանակում է, որ նախագահի պաշտոնն այսօրվանից թափուր է։ Հանրապետության նախագահի թեկնածու առաջադրելու իրավունք ըստ հիմնական օրենքի ունի падգամավորների ընդհանուր թվի առնվազն 1/4-ը։ 3-3-ին կայացել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստը, քննարկվել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանին Հայաստանի նախագահի թեկնածու առաջադրելու հարցը։ Խաչատուրյանն այսօր լրագրողների հետ ճապազրույցի ժամանակ անդրադարձել է իր թեկնածությանն առնչվող հարցերին։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանն այսօր հորդորեց առայժմ չխոսել իր կողմից հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնելու մասին, նշելով, որ այս պահին դեռ չկա ազգային ժողովի նախագահի որոշում, որով դադարեցվում է երկրի գործող նախագահի լիազորությունները։ Այդ խոսակցությունը պետք է տեղի ունենա վաղը, եւ գեղեցիկ չի լինի, որ այսօր որևէ մեկնաբանություն անենք, նաեւ դերևս մարդը հնարավորություն ունի, կարող է իր դիմումը հետ վերցնել։ Վահագն Խաչատուրյանի խոսքով նախագահի թեկնածուների շարքում իր անունը պետք է տեսականորեն շրջանառվեր, քանի որ ինքը բավարարում է նախագահի պաշտոնի պայմաններին։ 40 տարեկանից բարձր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ճանապարհ անցած մարդ, նաև այսօրվա նախարար, այդ պայմաններում ոնց որ թե կարելի է ենթադրել, որ ես կարող եմ հայտնել այդ ցուցակում հաշվի առնելով, որ որպես նաև այսօրվա կառավարության անդամ, նաև քաղաքական թիմի անդամ, ես կարող եմ առաջադրել։ Խաչատուրյանի կարծիքով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը հուսալի ձեռքերում է, ըստ նրա նախարարությունում կա թիմ, որը կարող է շարունակել այն բոլոր ծրագրերը, որոնք իր ղեկավարման ժամանակահատվածում էին սկսել։ Բացի իզնից նախարարությունում կա շատ լավ աշխատող թիմ, եւ ամենակարևորը, կառավարությունում կա հասկացողություն եւ գնահատելու այն ամեն ինչ, որ մենք արել ենք եւ ինչ ուզում ենք անենք։ Իսկ հավատացած եղեք, որ շատ ծրագրեր կան, որոնք կարիք կան եւ կարվեն։ Հիմա ընթացքը ցույց կտա, եթե ինչ որ բան փոխվի, այդ դեպքում ուղղակի կափսոսեմ, բայց բոլոր դեպքերում կյանքը այդպեսին է լինում, որովհետեւ իմ կյանքում այդպեսի իրադարձություններ եղել են եւ միշտ ինչ որ մի բան սկսվել է նորից, բայց կախված է նաեւ թե տրամադրվածությունը ինչքանով է։ Անդրադառնալով նախագահի ինստիտուտի սահմանափակ լիազորություններին, Խաչատուրյանն ասաց, կառավարման այսօրվա համակարգն ունի լրջագույն թերություններ, պետական ինստիտուտները դեռ լիովին կայացած չեն եւ այդ առումով մեղավոր են ոչ թե օրենքները, այլ նախկինում կառավարող ուժերի մոտեցումները։ Կա սահմանադրություն, որով ապրում ենք, եւ այս սահմանադրությամբ այն պաշտոնները, որոնք կան այդում նաեւ երկրի նախագահը ունի որոշակի լիազորություններ, եւ այդ սահմանադրության տրամաբանության մեջ այդ լիազորությունները պետք է կատարվեն։ Վահագն Խաչատուրյանը թեպետ իրեն համարում է այսօրվա իշխող թիմի անդամ, սակայն նա 2017 թվականից որևէ կուսակցության անդամ չէ։ Մկրտիչ Իսրայելյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ լուրեր։ Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը կշարունակի համակարգել այն ուղությունները, որոնք նրա պատասխանատվության դաշտում են եղել փող քաղաքապետի պաշտոնում։ Նա այդ մասին հայտարարել է այսօր աշխատանքային խորհրդակցության ժամանակ։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում պատասխանատուները զեկուցել են մայրաքաղաքի բազմաթիվ խնդիրների լուծման ընթացքի մասին, ստացան նոր հանձնարարականներ։ Երկու շաբթին Երևանի քաղաքապետարանում բուրըն աշխատանքային էր։ Գործակարգավորական խորհրդակցության հերթական նիստի ընթացքում քաղաքապետին էին զեկուցվում մայրաքաղաքի բազմատեսակ խնդիրների հաղթահարման ճանապարհային քարտեզն ու վերջնարդյունքի իրատեսական ժամանակահատվածը։ Քննարկվող բազմաթիվ հարցերից մեկն օրինակ վերաբերում էր Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանում սահմանափակ գրաֆիկով ջրամատակարարման խնդրին։ Ինչն է խնդիրը, որ շուրջ օրը չեն կարող ջուրը ապահովել։ Ընդհանրապես ջրի ծախսի հետ կապված է, որտեղ այդ հատվածում հենց ունենք աշխատանքներ կատարելու, որից հետո կշարունակականությունը կբարձրացնենք ջրամատակարարումը։ Այսինքն կա օրինակ 2022 թվականին ինչ որ ներդրումային ծրագիր Վիոլա ջրի կողմից, որըտեղ ժամանակը ջրի մատակարարման ժամկետը ավելի երկար լինի։ Ճիշտ ասած չեմ կարող ասել, ՄՊԿ-ի ճարագրի շրջանակներում կա քանակեր զեյթունում աշխատանքներ, բայց դրա արդյունքը կբավարարի, որ շարունակականություն դառնա 24 ժամ, չեն կարող այսօր ասել։ Խնդրում եմ դրա մասով հաջորդ գործակարգավորական տեղեկատվություն տաք, հասկանանք ոնց են կարող որ այդ վարչական շրջանում նույնպես ջրի մատակարարումը լինի 24 ժամ, հասկանանք ինչպես ենք իրականացնում։ Համար ես տեղյակ եմ, որ կառավարությունում ունենք վարկային միջոցներ, միգուցե այդ վարկային միջոցների շրջանակներում
կարողանանք այդ խնդիրը լուծել։ Հարցերից մեկն էլ մայրաքաղաքի արտաքին լուսավորությանն էր վերաբերում։ Երկաղ լույս ընկերության ներկայացուցիչը հավաստեց, որ հանգած լուսակետերի մեծ մասը վերականգնված է։ Նաև ներկայացրեց մեկնարկած վերականգնման աշխատանքների մասին։ Նախորդ շաբաթ ՄԱԿ-ի զարգացման հայաստանյան գրասենյակի հետ համատեղ իրականացվող ծրագրի շրջանակում մեկնարկել է նոր վարչական շրջանի Վադար Մուրադյան փողոցի արտաքին լուսավորության ցածի արդիականացման աշխատանքները։ Նախորդ շաբաթ Երևան քաղաքի տարբեր վարչական շրջանների բակային տարածքներում իրականացվել են արտաքին լուսավորության ցանցի արդիականացման աշխատանքներ, տեղադրվել են թվով 315 հատ LED լուսատուններ, աշխատանքները շարունակվում են։ Աղբահանություն, տրանսպորտ, իրավական ու սոցիալական բազմաթիվ հարցեր, այգիների բարեկարգում, մրցույթներ։ Այս ոլորտներում բազմաթիվ խնդիրների քննարկումից հետո քաղաքապետը կարևորեց կադրային ճիշտ քաղաքականությունը։ Երևան համայնքը լինելով ամենամեծ համայնքը Հայաստանի Հանրապետությունում բազում խնդիրների է բախվում կադրային քաղաքականության մեջ, և կարծում եմ մենք պետք է լինենք այն առաջամարտիկը մեր եղած խնդիրները և պրոբլեմները բացահայտելով ներկայացնենք օրենսդրական փոփոխություններ, որը հնարավորություն կտա պատշաճ կազմակերպել համայնքային ծառայությունը։ Քաղաքապետը նշեց նաև, որ մարդկային ռեսուրսների կառավարման վարչությունն արդեն իր ենթակայության տակ է լինելու, անձամբ ինքն է այդ համակարգումն իրականացնելու։ Սարգսյանը կշարունակի համակարգել նաև այն ոլորտները, որոնք նախկինում համակարգել է որպես քաղաքապետի առաջին տեղակալ։ Դրանք են երկաղ լույս ՓԲ-ն, Parking City Service-ը, ավտոբուս ՓԲ-ն, Երևան տրանս ՓԲ-ն, ջրային կառույցները, ՁԻԳ-ը, Երևանի մետրոպոլիտենը, նոր աղբավայրը, Երևանի էլեկտրատրանսպորտ ՓԲ-ն, գերատեսչական շենքերի պահպանումը, այդ բոլոր ՓԲ-ները անմիջական իմ կուրացիայի տակ են լինելու, հաշվի առնելով այն հանգամանքը, որ բազում փոփոխությունները իրականացրել այս 3 տարիների ընթացքում, և կարծում եմ, որ այդ փոփոխությունները ինձանից լավ է սպայդրության ոչ մեկ չի կարող իրականացնել։ Ճիշտ համակարգման շնորհիվ, օրինակ 2019 թվականին Parking City ընկերությունում անցկացված գույքագրման արդյունքում հայտնաբերվել են անհամապատասխանություններ, և Երևանի բյուջեը վերադարձվել մոտ 800 միլիոն դրամ։ Քաղաքապետի խոսքով այսպիսի օրինակներ դեռ շատ կլինեն։ Խորհրդակցության ժամանակ բացի թերացումներից ու խնդիրներից զեկուցվեցին նաև լավ լուրեր։ Նախորդ շաբաթ Երևանում ծնվել է 326 երեխա, 174 տղա և 182 աղջիկ։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանն ու Գերմանիան այսօր նշում են դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Մեր ժողովուրդների միջև բարեկամությունը վերջին 3 տասնամյակի ընթացքում դինամիկ ընդլայնվել է փոխադարձ վստահության և հարգանքի ոգով։ Անցած 30 տարի նշանավորվել է բազմաթիվ համատեղ ծրագրերի և նախաձեռնությունների իրականացմամբ, գրված է Գերմանիայում Հայաստանի դեսպանության Facebook-ի էջում։ Հայաստանը և Նիդերլանդները ևս նշում են երկողմ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-րդ տարեդարձը։ Երկրները 30 տարվա ընթացքում ստորագրել են տարբեր բնագավառներում գործակցության և ծրագրերի իրականացման մասին 5 համաձայնագիր և 8 հուշագիր։ Հայաստանում Նիդերլանդների դեսպան Նիկոս Խերմերսի խոսքով Հայաստանն ու Նիդերլանդները գործակցության ներուժ ունեն նաև տնտեսության, մասնավորապես գյուղատնտեսության, տեղեկատվական տեխնոլոգիաների և զբոսաշրջության ոլորտում։ Նիդերլանդները աշխարհում երկրորդն է գյուղատնտեսության ապրանքների արտահանման ակտիվությամբ, և Ամստերդամի կարծիքով Հայաստանը նույնպես առաջարկելու բան ունի այս ոլորտում։ Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոն որոշում է կայացրել վերանայել ապայի արժեքը, ինչի արդյունքում կբարձացվեն բազային սակագները, նաև փոփոխություններ կկատարվեն ապահովագրության արժեքի հաշվարկման համակարգում։ Այս որոշումը զայրացրել է վարորդներին, այսօր նրանք իրենց բողոքն արտահայտեցին ապավճարների բարձրացման դեմ։ Վարորդներից մեկի խոսքով նախկինում իր մեքենայի համար ապավճարը տարեկան կազմել է 31,000 դրամ, նոր օրենքով, եթե վթար չի գրանցվում, վճարը բարձրանում է 3,000 դրամով։ Նոր ընդունված օրենքով արդեն 3,000 դրամ են ասում թանկանումա տարեկան, եթե վթար չենք ունենում, բայց հիմա եկեք սենց մի հատ օրինակ վերցնենք, եթե վթարը լինում է մեղավորությամբ ու հարվածում եմ շատ-շատ թանկանոս մեքենայի 300%-ով թանկանումա, բայց հետո բացասաբար եմ որակում, քանի որ ասենք շատ ու շատ, ոչ միայն ես էլի, շատ ու շատ մարդիկ հենց մեքենա գնում են զուտինչի համար, նախատեսում են իրանց գրբանը, որ քիչ ապամուծեն, քիչ գուքահարկ մուծեն։ Հիմա պատկերացնենք, եթե հենց իրավիճակ, որ 300% թանկանա, իմաստը որն է։ Ոչ մեկից ոչ ակնկալիք ունեմ, ոչ հանդիպում եմ պահանջում, ուղղակի ես իմ անհամաձայնություն եմ արտահայտում։
Երեքշաբթի փետրվարի 1-ին կկայանա Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հեռախոսազրույցը ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Անմիջական հանդիպում չի պլանավորվում, լրագրողներին հայտնել է Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Լավրովի և Բլինքենի բանակցություններն անցկացվել են հունվարի 21-ին Ժնևում։ Ավելի ուշ Միացյալ Նահանգները Ռուսաստանին ներկայացրել է անվտանգության երաշխիքների վերաբերյալ առաջարկությունների գրավոր պատասխանը։ Հունվարի 26-ին Բլինքենը հայտարարել է, թե հուսով է, որ Լավրովի հետ զրույց կունենա առաջիկա օրերին։ Միջազգային մյուս լուրերը դիտեք տեսաշարով։ Օստենդեր նավահանգստում սկսվում են ՆԱՏՕ-ի Dynamic Move 2022 ծովային հրամանատարաշտաբային հակաականային վարժանքները։ ՆԱՏՕ-ի ռազմածովային հրամանատարությունից նշում են, որ վարժանքները թույլ են տալիս ապահովել մասնակիցների ուժերի օպերատիվ համատեղելիության բարձրացումը, ամրապնդել դրանց պրոֆեսիոնալիզմ նափամերձ ջրերում հակաականային գործողությունների իրականացման և ՆԱՏՕ-ի փորձարարական մարտավարությունների մշակման հարցերում։ Վարժանքները տեղի կունենան հունվարի 31-ից մինչև փետրվար 8-ը։ Կանադան ժամանակավորապես հետ է կանչում Կիևում իր դեսպանատան այն աշխատակիցներին, որոնք կատարում են գործառույթներ, առանց որոնց դեսպանատան գործունեությունը կարող է շարունակվել, նաև դիվանագետների ընտանիքների մնացած անդամներին։ Երկրի արտգործնախարարությունից նշում են, որ կանադացիների անվտանգությունը մնում է իրենց առաջնահերթությունը։ Պաշտոնյաները պատրաստ են հյուպատոսական օգնություն ցուցաբերել կանադայի քաղաքացիներին, եթե պահանջվի։ Թալիբանն ու շարժման հետ կապ ունեցող անձինք երկրից օտարերկրյա ուժերի դուրսբերումից հետո սպանել են մի քանի տասնյակ նախկին պաշտոնյաների, անվտանգության ուժերի աշխատակիցների և մարդկանց, որոնք աշխատել են միջազգային զորակազմի հետ։ Նշվում է, որ չնայած համընդհանուր համաներում հայտարարելուն, Աֆղանստանի աջակցության ՄԱԿ-ի առաքելությունը շարունակել է ստանալ տեղեկություններ սպանությունների առևանգումների մասին։ Օգոստոսի 15-ից ստացվել է ավելի քան 100 նման սպանության մասին տեղեկություն։ Սիրիայի հակաօդային պաշտպանության միջոցները կրակ են բացել օդային թիրախների վրա Դամասկոսի երկնքում։ Նշվում է, որ Իսրայելի օդուժի արձակած հրթիռների մի մասը ոչնչացվել է։ Գրոհի հետևանքով հասցվել է նյութական վնաս, տուժածների մասին դեռ տեղեկություններ չկան։ Պորտուգալիայի վարչապետ Անտոնիո Կուշտայի սոցիալիստական կուսակցությունը հաղթել է երկրի խորհրդարանի կայացած վաղաժամկետ ընտրություններում։ Քաղաքական ուժը ստացել է Հանրապետության ժողովի 230 մանդատներից 117-ը։ Նրան հաջորդում է սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը, որին բաժին է հասել 71 տեղ։ Բավական է, աջ կուսակցությունը ստացել է 12 տեղ։ Միս Միացյալ Նահանգներ 2019 տիտղոսին արժանացած Չելսի Քրիստին մահացած են հայտնաբերել Նյու Յորքում։ Հաղորդվում է, որ 30-ամյա ամերիկուհու արմինը հայտնաբերվել է 60 հարկանի երկնաքերի մոտակայքում։ Նա գրություն է թողել մահից առաջ, հայտնելով, որ ամեն ինչ ցանկանում է թողնել մորը։ Բացի այդ, նա գրառում է կատարել Instagram-ում, որտեղ հրապարակել է իր լուսանկարը հետևյալ գրառմամբ. «Թող այս օրը ձեզ հանգստություն բերի»։ Առաջին թռչող մեքենան Aircar 27-ը Սլովակիայում ստացել է թռիչքի թույլտվության վկայական։ Ավտոմեքենան հնարավոր է կառավարել երկնքում այնպիսի թեթևությամբ, ինչպես ինքնաթիռը։ Փորձարկումների ընթացքում մեքենան կատարել է 200 թռիչք և վայրեջք, ընդհանուր առմամբ օդում անցկացնելով 70 ժամ։ Հայաստանում կորոնավիրուսի դեմ ամբողջապես պատվաստվել է 842213 մարդ, այս մասին հայտնում են առողջապահության նախարարությունից։ Կորոնավիրուսի դեմ պատվաստման միայն առաջին դեղաչափը ստացած անձանց տիպը 190036 է։ Խթանիչ դեղաչափ ստացել է 8951 մարդ։ Ի դեպ, խթանիչ դեղաչափն օրգանիզմում մոտ 3 անգամ ակտիվացնում է հակամարմինների արտադրությունը։ Իսկ երբ կարելի է ստանալ COVID-19-ի դեմ խթանիչ, այսինքն՝ բուստեր դեղաչափը։ Պատվաստման երկու դեղաչափ նույն օրում, աչից կորոնավիրուսի դեմ, ձախից սեզոնային գրիպի։ Տիկին Մանիկը սեփական փորձով գիտի, պատվաստումն արդյունավետ է։ Ես երկու տարի առաջ գրիպի դեմ պատվաստվել եմ, սխանջանումը գրիպի երևույթը չեմ հասկանում։ Կորոնայի դեմ պատվաստանյութի առաջին երկու դեղաչափը ստացել էր 6 ամիս առաջ, հիմա հերթը երրորդինն է։ Այս ընթացքում COVID-ով չի վարակվել, կարծում է, պատվաստման շնորհիվ է։ Հանրապետությունում մոտ 1 միլիոնից ավելի մարդ ստացել է պատվաստման առաջին դեղաչափը, մոտ 900 000 քաղաքացի էլ երկրորդը։ Դեկտեմբերից առողջապահության նախարարի հրամանով կարելի է ստանալ երրորդ բուստեր պատվաստանյութը։ Խթանիչ պատվաստանյութը 4-ից մինչև 6 ամիս ինտերվալով ինքը բավականին մոտ 3 անգամ
հակամարմինների արտադրությունը ակտիվացնում է եւ գոնե ծանր դեպքերի առումով հոսպիտալացվող ինտենսիվ թերապիայի բաժանմունքում բուժումների այդ հավանականությունը քչացնում է։ Հայաստանում COVID-ի դեմ պատպաստման 3-րդ դեղաչափն արդեն ստացել է 6000-ից ավելի մարդ։ Ցուցանիշը առողջապահական ոլորտի պատասխանատուներին չի բավարարում։ Պատկերը գրեթե նույնն է, ինչ 1 տարի առաջ, երբ երկրում նոր-նոր էր սկսվում պատպաստում էին գործընթացը։ Երբ որ արդեն հիվանդացությունը աճում էր, մասսայական էր դառնում, այդ դեպքում արդեն պատվաստումային ակտիվ մենք շարժընթացում ունենք պատվաստումների։ Երբ որ հիվանդացությունը մարում էր, հանգիստ արդեն համաճարակային իրավիճակ էինք ունենում, այդ դրա հետ զուգահեռ նաև պատվաստումներն էր դանդաղում գործընթացը։ Չսպասել կորոնայի հերթական ալիքին, սա է բժիշկների հորդորը։ Առողջապահական համակարգը չծանրաբեռնելու, թագավարակից պաշտպանված լինելու համար 3-րդ դեղաչափի հետևից նաև տիկին Ազատուհին է եկել։ Նախկին զինվորականը զինվորական ճշտապահության պատվաստման առաջին ամբողջական կուրսն անցնելուց 6 ամիս հետո ստանում է խթանիչ դեղաչափը։ Եթե մանավանդ մի բանը իրենց առողջությանն վերաբերվում, մարդ պետք է մի քիչ լուրջ լինի։ Բուստեր խթանիչ են համարվում հիմնականում mRNA-թ մոլեկուլ պարունակող պատվաստանյութերը։ Այս դեպքում խոսքը Հայաստանում առկա Moderna-ի մասին է։ Նույն խմբի մեկ այլ պատվաստանյութ Pfizer ձեռք բերելու համար կառավարությունն արդեն հատկացրել է 1.2 միլիարդ դրամ։ Եթե մարդը չի ուզում ոչ Moderna, ոչ էլ Pfizer, առավելագույն չափով հակամարմիններ ձևավորվում են նաև երբ պատվաստվում ես կրկին 2 դեղաչափ նախորդ ընտրած պատվաստանյութերով։ Սա էլ թողնում է խթանիչի էֆեկտ։ Ես 4 դեղաչափ եմ ստացել։ Ինչու պատվաստվել, եթե բնական ճանապարհով արդեն վարակվել ես բուժվել, ամենահաճախ տրվող հարցերից է։ Մասնագետները նշում են, անկախ նրանից հակամարմինները ձևավորվել են վարակվելուց թե պատվաստվելուց հետո, դրանք որոշ ժամանակ անց սկսում են նվազել։ Վարակից պաշտպանվելու համար հիշողության բջիջներն ակտիվացնելու անհրաժեշտություն է առաջանում։ Այդ գործում օգնում են բուստեր պատվաստանյութերը։ Հայաստանի կառավարությունն այսօր փոփոխություն է կատարել կորոնավիրուսային հիվանդության պայմանավորված կարանտին սահմանելու մասին 2020 թվականի սեպտեմբերի 11-ին ընդունած որոշման մեջ։ Նոր փոփոխություններով Հայաստան ժամանողների համար ինքնամեկուսացման ժամկետը 14 օրից դարձել է 7 օր, իսկ չպատվաստվածների համար սահմանվել է 10 օր, որը կարող է կրճատվել դառնալով 7 ՊՇՌ հետազոտության բացասական արդյունքի առկայության դեպքում։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում հունվարի 31-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 367.795 դեպք, որից 336.005-ը առողջացած, 8.053-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 22.202 բուժառու, մեկ օրում կատարվել է 4.673 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1.362 նոր դեպք, առողջացել է 286 քաղաքացի, արձանագրվել է մահվան 7 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.726.988-ի։ Թողարկման վերջում դիտեք մարզական լուրերն ու եղանակի տեսությունն, իսկ այժմի համար այսքան առայժմ։